Հայաստանում գյուղատնտեսությամբ զբաղվում է ավելի քան 225,000 մարդ։ Կլիմայի փոփոխությունը, բարձր ջերմաստիճանը, ջրի պակասը, երաշտն ու կարկտահարությունները մեծ վնաս են հասցնում այգեգործությանը, որը ապահովում է գյուղատնտեսական արտադրանքի գրեթե կեսը։ Կլիմայական ռիսկերի հաղթահարման խնդիրը միասին հաղթահարել են պետական ու ֆինանսական հաստատությունները, ֆերմերներն ու փորձագետները։ Հայաստանում ինտենսիվ այգեգործությունը կլիմայական հարմարվողականությանը հասնելու առաջնային ուղղություններից մեկն է։ Արդեն 7 տարի իրականացվում է ինտենսիվ այգեգործության զարգացման ծրագիր եւ հաստատվել է ավելի քան 8000 հեկտար ինտենսիվ այգիներ հիմնելու հայտ։ Ինտենսիվ այգիները հիմնվել եւ հիմնվում են առաջադիմական ոռոգման համակարգերով եւ կարկտապաշտպան ցանցերով։ Մենք շատ կարևորում ենք կլիմայական փոփոխություններին հարմարեցնելու բոլոր տեսակի ծրագրերը, կարկտապաշտպան ցանցեր, նույն կաթիլային ոռոգման համակարգեր, սեփական լճեր սարքել, որից որ այդ կաթիլայինները օգտվեն, դրան փոխարինող այլ դրանք այսօր չկա ու մեր խորին համոզմամբ, երբ որ մենք խորհուրդ ենք տալիս մեր հաճախորդներին այդպիսի միջոցառումներ իրականացնել, այդ ծախսերը իզուր չեն։ Մի քանի տարի առաջ դեռ մինչև այս ծրագրերի լինելը մենք մեր առջև խնդիր էինք դրել, որովհետեւ գյուղատնտեսությունը դարձնենք այնպիսի բիզնես, որովհետեւ գյուղատնտեսությամբ զբաղվեն ոչ միայն գյուղական բնակարանում ապրող մարդիկ, այլ քաղաքի մարդիկ գնան եւ գյուղատնտեսություն ծավալեն մարզերում։ Ագբա բանկի առաջնահերթություններից մեկն է գյուղատնտեսական ոլորտին աջակցելը։ Բանկի աջակցությամբ Հայաստանում տնկվել է շուրջ 1244 հեկտար ինտենսիվ այգի։ Այգիներում ներդրվել են կաթիլային ոռոգման համակարգեր, որոնք ոչ միայն խնայում են ջուրը, այլև ապահովում են որակյալ բերք։ Շուրջ 50 հեկտար տարածքով տնտեսություններում էլ ներդրվել են կարկտապաշտպան ցանցեր, որոնք պաշտպանում են ֆերմերների աշխատանքն ու ներդրումները անակնկալ կլիմայական վտանգներից։ Այս ամբողջի իրականացման համար Ագբան վերջին տարիներին ներդրել է ավելի քան 18 միլիարդ դրամ։ Այսօր մենք քննարկումներ ենք ունենում, որտեղ քննարկվում է ինչպես մենք պետք է սպասարկենք արկա մշակվող հողատարածքները եւ մատակարարենք, ապահովենք ջրով։ Եթե բոլորը չսկսեն կիրառել, նույնիսկ այն ֆերմերները չսկսեն կիրառել այդ ջրախնայող տեխնոլոգիաները, ովքեր որ երբևէ ջրի խնդիր չեն ունեցել, ընդհանուր առմամբ մենք ունենալու ենք խնդիրներ։ Հայաստանում կլիմադիմակայուն այգեգործության հարմարվողականության ներդրումային ծրագիր է մշակել նաև Ասիական զարգացման բանկը, որը աջակցում է կլիմայական խելացի արտադրություններին, ներկայացնում է համակցված ֆինանսավորման մոդելներ պետական ու մասնավոր լրացուցիչ ռեսուրսների ներգրավմամբ։ So firstly, of course, we're seeing the impacts of climate change already. Մենք տեսնում ենք Հայաստանում կլիմայի փոփոխության հետևանքները, ինչը բարձր ռիսկեր է առաջացնում։ Միաժամանակ ջրի աճող պահանջարկը, թե շրջակա միջավայրի, թե խմելու ջրի համար նույնպես ազդում են, թե ինչպես պետք է երկիրը կառավարի իր ռեսուրսները։ Միևնույն ժամանակ Հայաստանը հսկայական ներուժ ունի դառնալու տարածաշրջանի ամենամեծ գյուղատնտեսական արտադրողներից մեկը։ Հայկական դեղցն ու ծիրանը չափազանց համեղ են եւ երկիրն ունի պոտենցիալ վերջիններիս միջազգային բրենդ դարձնելու համար։ Ասիական զարգացման բանկը պատրաստ է իր աջակցությունը տրամադրել, որպեսզի նման արտադրանքները միջազգային բրենդավորում եւ ճանաչում ստանան։ Հայաստանի գյուղատնտեսական ոլորտը առաջնային դեր ունի տնտեսության զարգացման եւ գյուղական բնակչության զբաղվածության ապահովման գործում։ Ագբա բանկն իր աշխատանքով նպաստում է, որ գյուղոլորտը կարողանա արդյունավետ դիմակայել կլիմայական փոփոխություններին, իսկ գյուղատնտեսները արդյունավետ օգտագործեն ջրային ռեսուրսները եւ զարգացնեն ժամանակակից գյուղատնտեսական բիզնեսը։